Ես Անի Սարգսյանն եմ, քաղաք Մարտակերտից։ Հենց բնակվում են քաղաք Մարտակերտով ամուսնուս եւ երեխեքի հետ։ Շատ երջանիկ ապրում ենք մենք այնտեղ մինչեւ սեպտեմբերի 19-ի առավոտը։ Ամուսինս այդ ժամանակ պոստերում էր առաջնագից։ Երեխեքս դպրոցում, ես էլ խանութ գնացինք, որ սնունդ պետք է վերցնեինք, ձեթ, պանիր, բան չկար այնտեղ, պետք է հերթ կանգնեինք։ Փոքր երեխուս հետ գնացի խանութ, ժամերով հերթ կանգնեցինք, մի երկու բան ստացանք, մեկ էլ աղբորս տանն էինք այդ ժամանակ արդեն։ Մենք էլ ժամը 1-ին, որ արդեն լուսերը հանգավ, այդ ժամանակ սկսվեց պատերազմը։ Ոնց սկսվեց, օրինակ մի անգամից սկսեցին ռմբակոծություններ, ոնց դուք հասկացաք, որ արդեն պատերազմական իրավիճակում։ Այդ ժամանակ, որ ժամը 1-ն էր արդեն, պետք է երեխեքին հաստայինք։ Մի երկու ձեն լսեցինք, հետո արդեն հենց քաղաքի մեջ ռմբակոծում էին։ Արդեն իսկ ու երեխեքին վերցրինք, հենց բոբիկ ժամանակ չկար ոչ մի բան հացնեինք, ոչ մի բան վերցնեինք։ Իչանք պատվալ։ Այնքան էր ուժեղ ձայները, որ դղրդում էր այդ տունը, որտեղ որ մենք էինք։ Սա տունը դղրդում էր։ Գիտենք, թե սա արդեն տունն էլ է փրվելու։ Այդքան ուժեղ էր ձայները։ Ժողովուրդը, ով որ կանգնած էր այդ հերթերում, սաղ բղավելով, լացելով, երեխեք կեսի ճամփին դպրոց, որ պետք է գային։ Մի ահավոր սարսափելի վիճակ էր այդ օրը։ Մի կես ժամ մնացինք այդ պատվալում, ասեցին, որ չպիտի տներում մնանք։ Պետք է գնանք այդ մեր վարչակազմի պատվալները, այնտեղ մնանք, որ մի քիչ հանդարտվի այդ ժամանակ, էլի։ Պատիտակերով ահավոր վիճակ էր, էլի, խփում էին շատ։ Շատ ուժը խփում էին։ Հետո ոնց որոշվեց, որ դուք ով ձեզ ասեց, որ պետք է տեղափոխվեք, որ պետք է առհասարակ լքեք ձեր հայրենի բնորանները ու տեղափոխվեք Հայաստան։ Ով այդ որոշումը։ Մեկը մեկին ասելով արդեն այդ ձեները լսեցինք, էլի, բայց հիմնականում վարչակազմի ղեկավարը ասեց, որ պայմանավորվածություն ա գնում, որ պետք է տարհանենք։ Դե Մարտակերտ քաղաքը ինքը շրջափակման մեջ էր, բոլոր կողմերով շրջափակման մեջ է, որոշեցին, որ 24-ին, մինչև 24-ը պետք է մնանք, մեր զինվորները առաջնագծից մինչև չիշնեն, պահեն, էլի, քաղաքը։ Մենք որ դուրս գայինք, արդեն զինվորները այնտեղ մենակ էին մնալու, դրա համար մինչև 24-ը մնացինք։ Այդ ժամանակ էլի մեկ-մեկ խփում էին, բայց ուժեղ չէր արդեն։ Արդեն ասել էին, որ պետք է տանք, էլի, զինաթափեին, տային։ Մինչև 24-ը սպասեցինք, կեսը պատվալներում, կեսը տներում։ Իսկ քաղաքը պաշտպանվում էր։ Քաղաքը կարելի։ Հա։ Քաղաքը մեր զինվորներն էին պաշտպանում, թե չէ կմտնեին, էլի, թուրքերը։ Իսկ հնարավոր չէր տարհանվել, օրինակ, Ստեփանակերտ, որտեղ ավելի քիչ էր, հա, ավելի մեղմ էր այդ պատերազմական իրավիճակը։ Չէ, այդ վաղ հնարավոր չէ, քանի որ Մարտակերտից որ գնում են քաղաք, այդ ճամփին, Խաշմերուկին թուրքերն են, չէին թողում։ Իսկ ձեր այնտեղ եղած ժամանակահատվածում եղել են, որ դուք լսել եք կամ տեսել եք, որ արդեն թշնամին մտել է ինչ-որ տներ, ավերածություններ արել, թալան է արել, չգիտեմ, բանակություններ։ Մենք լսել էինք, հիմնականում Մարտակերտ չէի մտել, քանի որ մեր զինվորները պաշտպանում էին ընդդե առաջնագիծում, բայց կողքի գյուղերը մտել էին, հա, իրանց ահավոր դաժե երեխեքին բան չարեցին, էլի, սպանեցին ընել ահավոր ձևով, որ այն երեխեքը իրանցին չեն արել։ Սարսափելի էր դրա համար գիշերը։ Մտնում էին տները, երեխաներին էին կոտորում։ Ահա, ով որտեղ կար, այ Մարտակերտի գյուղերից, որ ինչ կին մնացել էր տանը, դրան էին բռնել, տարել։ Մի քանի կին մնացել էին, չգիտես ինչ պայմաններում, չէին կարողացել էլի դուրս գալ։ Այսինքն անհնար էր մնալ ու շարունակել պայքարել։
Հա, հին արդեն շատ անհնար էր, քանի որ իրանց հետ ապրելը պետք է մենակ մորթեին մեզ, ուրիշ ձև չկար, թե չէ մենք 9 ամիս պայքարում էինք։ Իսկ խաղաղապահների վրա որևէ հույս չունեիք, որ խաղաղապահները կարող է ինչ-որ անվտանգությունը ապահովեն, այսինքն մնայիք, շարունակեիք պայքարը և դիմեիք խաղաղապահներին էլ ավելի ամրապնդելու անվտանգությունը։ Չէ, ընդհանրապես հույս չկար խաղաղապահների վրա, որովհետև իրանք հնդե կանգնած, բայց թուրքերը ամեն վայրագություն անում էին մեր համար։ Լավ, որոշեցիք, որ տեղահանվում եք, բռնի տեղահանվում եք։ Բռնի տեղահանվեցինք, քանի որ նաև չթողեցին, որ մեր տներից գոնե մի բան վերցնեինք։ Դե ասում էին ղեկավարները, որ հանկարծ ոչ մի բան չվերցնեք, չեն թողելու հանեք հակարի կամրջից, դաժե այդ դակումենտները բանը ասեցին, որ նկարեք ձեր հետ պահեք, կարող է վերցնեն, չթողեցին, որ գոնե մի մեր տնից այդքան արել դրել էինք, մի բան վերցնենք, որ կարողանայինք ստեղ մի որոշ ժամանակ ապրեինք։ Այսինքն տուն չեք գնացել, մի անգամից ապաստարաններից տեղապահ։ Կեսը ապաստարաններից, կեսը ով կարողացել էր գնացել էր տուն, որ մի երկու շոր վերցնի, ավել բան չէին կարա վերցնեին, թե չէ մինչև 24-ը մենք հենց Մարտակերտում ենք, գիշերը մեր ամուսինները պահում էին ձենքով թաղերը, որ ինչ իմանաս, որտեղից կմտնեն, ինչ կանեն, կողի գյուղերը մտնում էին, սպանում էլի։ Իսկ վերադառնալու, եթե անվտանգային, հա, երաշխիքներ տրվեն ձեզ, կվերադառնաք։ Դե եթե երաշխիք լինի, մենք շատ կուզենք վերադառնանք։ Օրինակ ինչ հա պետք ձեզ անվտանգային երաշխիքներ ասելով, նկատի ունեմ, որ եթե անվտանգությունը բացառապես ապահովի, կվերադառնաք։ Էնի մեր հողնա, մեր ծննդավայրնա, մեր հարազատ միջավայրնա այնտեղ։ Դրա համար, եթե անվտանգ լինի մեր երեխաների համար, անպայման կվերադառնանք, բայց եթե թուրքը ընդը լինի, ասեն անվտանգ լինելու, այդ հնարավոր չի։ Նկատի ունեք, դե բնականաբար արդեն Արցախի Հանրապետության նախագահը ստորագրել է հրամանագիր, որով որ ըստ էության Արցախը հունվարի 1-ից այլևս որպես այդպիսին գոյություն չի ունենալու այս իրավիճակում։ Չէ, այս իրավիճակում արդեն չենք կարա վերադառնանք։ Իսկ ինչ խնդիրների հետ բախվեցիք հակարի կամրջում, հա, օրինակ ադրբեջանցիները նվաստացնում էին, չգիտեմ, ծաղրում էին, հա, թե հանգիստ թողեցին։ Հակարի կամրջում շատ նորմալ մեզ այնտեղ ճանապարհեցին, ճիշտ ասած, բայց մինչև հակարի կամրջ հասնելը, Մարտակերտից որ մենք դուրս էինք գալի, արդեն իրանք զինվորները մտնում էին Մարտակերտ, արդեն մեր ավտոյի վրա էին քշում, սաղի այդ կալոնան, որ գնում էր, սաղի դեմ իրանք այդ բռնությունը գործում էին, ավտոմատներով կանգնում էին մեքենաների դիմաց ու մեզ ծաղրում էին, ամեն խոսք ասում էին, որ այս ձերը չի, դե գնացեք, դե բայց մենք ոչ մի պատասխան չտվեցինք, քանի որ մեր հետ երեխեք էին, չես կարա ոչ մի բան անես, նման զինված ադրբեջանցիների դեմ ինչ խոսես։ Բայց հակարի կամրջում իրանք մեքենաները ստուգեցին ու ասեցին, դե ձեզ բարի ճանապարհ։ Իսկ ինչ է կարծում, օրինակ, եթե չլիներ Սամվել Շահրամանյանը, հա, նախագահ, այլ մնար Արայիկ Հարությունյանը կամ մեկ ուրիշը լիներ նախագահ, կարծում եք այս ճակատագիրը կունենար Արցախը։ Այդ չեմ կարող ասեմ, որտեղ քաղաքականությունից ես հեռու եմ տենց բաներից, բայց ինձ թվում է, դա արդեն որոշված էր։ Իսկ էստեղ արդեն Հայաստանի Հանրապետությունում ինչ խնդիրների հետ եք բախվում, արդյոք պետության աջակցությունից լի իրավ օգտվում եք, նշվում են, որ դեռևս թոշակներ, կենսաթոշակները, նպաստները և այլ, հա, պետական միջոցները, որոնց մասին որ խոսում էր, դեռևս ամբողջությամբ չեն ստացել մեր հայրենակիցները, դուք ինչ կասեք այս մասով։
Այս մասով ես նախ շնորհակալություն կհայտնեմ մեր հայրենակիցներին, որովհետև երկրորդ անգամա որ գալիս ենք, 1-20 թվականին որ եկանք, շատ ջերմ ընդունելություն էր, հիմա էլ նույնը կասեմ, բոլորը օգնում են, ով ինչ կարողանում է, օգնում է, և այս նպաստներով էլ պետությունից մենք էլ ենք արդեն օգտվել այդ գումարային. Ինչ հասեմ։ Այսինքն որևէ խնդիրների հետ չեք բախվում։ Չենք բախվել։ Արդեն նշեցիք, որ ձեր ամուսինն էլ աշխատանք ունի։ Հա, արդեն աշխատանք ա գտել։ Ստեղի մարդիկը շատ հոգատար, շատ բարի մարդիկ են, ով ինչ կարողանում ա, օգնում ա։ Իսկ օրինակ այնտեղից ինչ կուզենայիք, որ ձեր հետ բերեիք, հիմնականում ինչ հիշողություններ են ձեզ օրինակ պատում։ Ես շատ հիշողություններ ունեմ մեր տան հետ կապված հիմնականում, այն թեկուզ փոքր բան, բայց հիշեցնի այդ իմ տունը, գոնե այդ տան հոտը։ Կամ ինչ-որ մի բան, որ ձեր համար շատ թանկ էր, բայց չկարողացաք ձեզ հետ բերել, ու հիմա ավելի շատ դրա մասին եք մտածում։ Հիմնականում երեխեքի հետ կապված, երեխեքի այդ իրան սենյակի կահույքը շատ կուզեի հանեի, քանի որ փոքրս էլ ամեն քնելուց ասում ա մամա, իմ տեղերս եմ ուզում, իմ խաղալիքներս եմ ուզում, չեմ կարում իրան հասկացնեմ, որ էդի արդեն չկա, ու տենց լացելով քնում ա երեխեն։